Ավելի մեծ սեր չկա, քան մեկը իր կյանքը զոհաբերի իր բարեկամի համար։ Այսպես ասաց մեր Տերը Հիսուս Քրիստոս, եւ իր կյանքը զոհաբերեց մեզ համար։ Եվ ուզեցավ, որպեսզի ինչպես ինքն արեց, այնպես էլ մենք անենք, այսինքն մեր կյանքը զոհաբերենք մեր բարեկամի համար։ Իսկ երբ է սկսում զոհաբերությունը։ Զոհաբերությունը ներսից է սկսում։ Երբ ենք մենք զոհաբերում, երբ որ մենք մեր կամքից հրաժարվում ենք։ Ավետարում Քրիստոս ասում է, եթե դու քո անձը ուրանաս, կգտնես այն։ Եվ քանի դեռ դու քո անձը չես ուրացել, չես գտել, ապա չես էլ կարող զոհաբերվել։ Անձն ուրացությունը զոհաբերության սկիզբն է։ Իսկ անձնորացություն արտահայտվում է ամենուրեք։ Եթե ընտանիքի մեջ ենք մենք, ապա երբեմն մենք մեր կամքը, մեր կարծիքը, մեր եսը, մեր ցանկությունը Աստուծո գործի եւ ընտանուրի բարօրության համար, ընտանիքան շահի համար պետք է զոհաբերենք։ Այս զոհաբերությունը ավելի հստակ արտահայտվում է ամուսինների միջև։ Ամուսինները անընդհատ պետք է միմյանց համար փոխադարձ զոհաբերություն ունենան, որպեսզի կարողանան պահել իրենց սերը։ Զոհաբերվում ես, սերդ արտահայտվում ես, եւ սիրո պարտք ես մնում։ Դիմացին է քեզ սիրո պարտք է մնում, եւ Պողոս Սարաքյանին ինչ ասում է. Դուք իրար ոչ մի բան պարտքի մնաց չէ, բացի սիրո պարտքը։ Եվ որ դու զոհաբերվում ես, դիմացինը մեկ զոհաբերություն պարտք է մնում։ Անդաց սպասում է, թե երբ այդ պարտքը կվճարի։ Եվ ինքը վճարում է, ասում է, դու պարտք մնացիր։ Հիմա դու մի հատ զոհաբերվես, որ պարտքդ վճարես, եւ անընդհատ այդպես իրար պարտք եք մնում սիրո եւ զոհաբերության։ Ներողամտության։ Եվ այդ սեր դարում է վարակիչ, զոհաբերությունը դարում է քաղցր, բարի բան։ Եվ մարդիկ անընդհատ ուզում են իրար համար զոհաբերվել և սիրել։ Բայց ցավոք սրտի ատելություններն է վարակիչ լինում, երբ որ մեկը մեկին ատում է, վրեժ խնդիր է լինում և չի ուզում ներել և չի ուզում սիրել, իր մեջ չկա սերներ, սեր, ապա ատելությունը դարում է նաև փոխադարձ։ Դու ատում ես մյուսը, քեզ ատում է, դու ավելի ես ատում, դու վրեժ խնդիր ես լինում, ոխ ես պահում, լուծում ես, դիմացինն էլ ոխն է լուծում, և այդպես վրեժ ես առնում, և դառնում է չարիք։ Ինչու է Քրիստոս ասում, ներեք, որ ներված լինեք, եթե չներեք, ներված չեք լինի, և եթե անընդհատ չներեք, անընդհատ ներված չեք լինի, և կդառնա թշնամանքի աշխարհ, ատելության վայր, կյանքը դժոխք կդառնա։ Բայց երբ որ դուք ներում եք, երբ որ սիրում եք, դժոխքը դրախտ է դառնա, սերն եք տարածում իրար մեջ։ Այդպիսի մի օրինակ կա, չէ՞, ասում է, դրախտը ինչի է նմանվում, ասում է, դրախտը նման է, ասում է, մեծ կացայի, որի շուրջը մարդիկ են նստած, բոլորն էլ քաղցած են, բոլորն էլ սոված են, և ուզում են ուտել, բայց իրենց գթալները շատ երկար է, վերցնում են այդ կացայից, ուզում են ուտել, բայց բերանը չի հասնում, այդտենց անընդհատ քաղցած պետք է մնային, բայց քանի որ իրանք սիրով են և հնարամիտ են, ամեն մեկ իր գթալով վերցնում է, դիմացինն է կերակրում, և դիմացին էլ իրեն է կետարկում։ Եվ այդպես միմյանց հանդեպ սեր ցուցաբերելով դրախտ են դարձնում, բայց դրախտը նույնն է, ասում է, մեծ կացայ, ասում է, բոլորը սոված նստած են կացայի շուրջ և գթալները կրկին երկար է, բայց այնքան չարություն կա իրար մեջ, որ ոչ միայն իրենք են ուտում, այլ դիմացինին էլ չեն տալիս ուտելու, և այդպես միշտ քաղցած հարուստ կացայի առջև, լիքը կերակուրի առջև, ճիշտ է, այս աշխարհն է, աշխարհը ամեն ինչով լի է,
Եվ մենք պետք է նենց անենք, որ այդ լիությունից իրար լիացնենք, բայց եվ թե մենք ատելությամբ ենք լծված, ապա այդ լիության արջև դատարկ նստում ենք, կաղցած նստում ենք և չենք լիանում։ Մենք անպայման պտի հասկանանք, որ սերը զոհաբերության մեջ, եթե մենք ուզում ենք սիրել, ապա պետք է զոհաբերվենք, մեր կամքը զոհաբերվենք, մեր եսը զոհաբերենք, և այդ զոհաբերության մեջ մի բարի գործ կատարած կլինենք։ Եվ ամեն մասնագիտության մեջ այսպիսի զոհաբերություն է պահանջում։ Եվ վերջո արյան զոհաբերություն, նահատակություն, վերջը վերջնագույն ամենակատարյալ զոհաբերությունը սա է, բայց մինչև արյան զոհաբերությունը հասնելը պետք է նաև կամքի զոհաբերություն, ժամանակի զոհաբերություն, ունեցվածքի զոհաբերություն, առողջության, միգուցե ամեն բարի բան, որ մենք ունենք զոհաբերենք, այն ժամանակ կսիրենք։ Եվ Ավետարանում ինչ ասում է, հանուն Քրիստոս, եթե մենք կորցրեցինք քույրեր, եղբայրներ, ագարակներ, բազմապատիկ ձեռք կբերենք քույրեր, եղբայրներ, ագարակներ, և 100,000-ապատիկ երկնքում էդ ամենը, ամենակարևորը, որ հավիտենական երկնքի արքայությունը սերը մեզ կառաջնորդի։ Եթե մենք ուզում ենք սիրել, ապա սիրո արքայության մեջ մենք։